Առաջին հարցը պարոն Անանյան, ուրեմն վերաբերում է արհեստագերությունից Հայկ Խվանիսյանն է հարցնում։ Պարոն Անանյան, տնտեսվարողների շատերը հաշվետվություններ ներկայացնելուց սխալ են նշել տնտեսական գործնության դասակարգիչը, ինչի պատճառով դուրս են մնացել տնտեսական աջակցության ծրագրում ներառվելուց։ Արդյոք կարող են փոփոխել տնտեսական դասիչը, կան դրա համար մեխանիզմներ։ Գլաց հարցը Այսօրվա թեմային առնչվում է անուղղիորեն, այնուամենայնիվ պատասխանեմ։ Այո, դա ավելի շատ Կառավարության 8-րդ միջոցառման առնչվող խնդիր է, որի վերաբերալ մենք ելի ունենք հաղազանգեր, բայց այսօրվա Կառավարության որոշումը, որով որ կարկավորում է 8-րդ միջոցառման, թե ընդունված միջոցառման հիմնական դրույթները, ինչպես գիրական կարգը, նախատեսում է, որ 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ հայտարարված գործունեության տեսակների դասակարգչով է وراակվելու այս կամ այն տնտեսาวարողը, այդ գործունեության տեսակով զբաղվում կամ ոչ։ Հետևաբար բազмаթիվ են այն դեպքերը, երբ մեկ ազանգ ենք ստանում կամ մեզ ուղակի ասում են, որ մեր տնտեսարողները, մեր հայտնագիսները, հարկ վճարողները ըստ ըստ երևույթին Այդքան էլ լուրս չեն վերաբերել իրենց գործունեության տեսակը, գործունեության տեսակների դասակարգչով բաղդատելու օրենսդրական պահանջին եւ այսօր ունեն այդպիսի խնդիրներ։ Քննարկվում է այսօր կառավարությունում այն հնարավորությունը, արդյոք մենք ինչ մեթոդաբանությամբ կարող ենք հնարավորություն տալ հարգոճարողներին կամ տնտեսավորողներին կամ հարցադրման հնչած նայվ այդ կոնկրետ այդ դեպքի բaragայում ճշտված հաշվետվություններ ներկայացնելու միջոցով ճշգերտեն նաև իրենց փաստացի գործունեության տեսակը։ Ա, Ամեն դեպքում որոշում կկայացնելուց հետո դա ենթադրում է կառավարության որոշման մեջ համապատասխան փոփոխություն կատարում, որից հետո հնարավորություն կունենան Թվյալանդիք ճշտված հաշվարկներ կերկայացնելուց հետո դառնալ շահառու, բայց քննարկումը դեռ գնում է, քննարկում ենք այդ խնդիրը, որովհետև նույն հաջողությամբ կարող է նաև ոչ բարեխիղճ արկղ վճարողը հայտար հաշվարկ ճշտված հաշվարկ ներկայացնելով ոչ թե ճիշտ գործնալության տեսակ ներկасնի արենթակառակը ներկасնի այնպիսի գործնալության տեսակ, որը որոստեական որո, կամ հանդիսանատ ուժող հետևաբար հարցը նայում է բոլոր տեսանկյուններից եւ օպտիմալ լուծում ունենալու պարագայում գայացի որոշ։ Հաջորդ հարցը ժողովորաթերթից լրագրող ցյունե Համբարծումյանն է տալիս, արդյոք հարկային արտոնություններ կտրվեն մանրածախ առետրով զբաղվող տնտեսվարողներին։